Հնարավոր է հայտնվեք այնպիսի իրավիճակում, երբ դուժածին առաջին օգնություն ցուցաբերողը հանդիսանաք հենց դուք։ Այդ պատճառով շատ կարևոր է առանց խուճապի մատնվելու եւ հստակ իմանալով առաջի բուժօգնության բարձ կանոնները կարողանաք ցուցաբերել օգնությունը փրկելով դուժածի կյանքը։ Առաջի օգնության գործողություններից ուզում եմ ձեզ ներկայացնել սիրտ-հոգային վերակենդանացումը CPR։ Սիրտ-հոգային վերակենդանացման գործողությունները պետք է կատարել հետեւյալ հաջորդականությամբ։ Նախ եւ առաջ պետք է սկսենք կրծքավանդակի սեղմումներից։ Կրծքավանդակի սեղմումները կատարելու ժամանակ մի ձեռքը պետք է տեղադրել կրծոսկրի թրաձև ելունից 2-3 մատ վերև, մյուս ձեռքը տեղադրել առաջի ձեռքի վրա։ Արմունկները պետք է լինեն չծալված ուղիղ եւ ձեռքերը պետք է լինեն կրծքավանդակին փոխուղահայաց։ Առանց ձեռքերը հեռացնելու կրծքավանդակից եւ աշխատելով մատերը հեռու պահել կրծքավանդակից կատարում ենք կրծքավանդակի սեղմումները։ Սեղմումները կատարվում են մոտավորապես 5-6 սանտիմետր խորությամբ եւ այնպիսի հաճախականությամբ, որպեսզի կարողանանք 1 րոպեի ընթացքում մոտավորապես 100 սեղմում իրականացնել։ Նախընտրելի է սեղմումները կատարելու ժամանակ նաեւ բարձրաձայն հաշվել, հասկանալու համար, թե քանի սեղմում եք կատարել։ 1 2 3 4 5 մոտավորապես այսպես։ 30 սեղմում կատարելուց հետո պետք է կատարվի 2 ներփչում։ Շնչուղիները բացելու նպատակով մենք պետք է մի փոքր վեր բարձրացնենք պացիենտի կզակը, ձեռքը տեղադրելով ճակատին, մյուս ձեռքով բարձրացնելով կզակը եւ բութ մատով բացելով պացիենտի բերանը։ Ներփչումը կարող է կատարվել բերան-բերան կամ բերան-քիթ եղանակներով։ Այն դեպքում, եթե անհնար է կատարել ներփչումը, օրինակ դեմքի տրավմաների ժամանակ, կամ չեք ցանկանում կատարել ներփչումը, ուղղակի կատարեք միայն կրծքավանդակի սեղմումները։ Սիրտոքային վերակենդանացման գործողությունները պետք է շարունակել այնքան ժամանակ, մինչև ի հայտ կգան կյանքի նշաններ կամ կժամանի մասնագիտացված բժշկական օգնությունը։ Կյանքի նշաններ են համարվում քնային զարկերակի վրա անոթազարկի առկայությունը, շնչառության առկայությունը, գիտակցության առկայությունը, ինչպես նաև եթե դուք կարող եք ֆիքսել բբերի նեղացումը։ Մինչև 1 տարեկան երեխաների դեպքում սիրտ-հոգային վերակենդանացման միջոցառումներն ունեն իրենց առանձնահատկությունները։ Կրծքավանդակի սեղմումները կատարվում են 2 մատերի բարձիկներով, դրանք տեղադրելով միջպտկային գծի ուղղությամբ, սեղմումների ժամանակ չհեռացնելով կրծքավանդակից։ Սեղմումների եւ ներփչման հարաբերակցությունը նույնն է, ինչ որ մեծահաստակների մոտ՝ 30-ը 2-ին։